Իբր տղաներին դիմելու այս ձևին շատ էինք համաձայն, հիմա էլ Արայով դիմում են արդեն իգական սեռի ներկայացուցիչներին։ Սա իսկական չարիք է։ Հետո գրել է, օրինակ, ամուսինը կնոջ վրա գոռում է. «Դու քանի գլխանի ես, Արա»։ Հաջորդ օրինակը. հղփացած պաշտոնյան խակ լրագրողուհիներին. «Դե լավ էլի, Արա, հավես չունեմ»։ Հաջորդ օրինակը. երիտասարդ տղան իր ընկերուհուն դատավորի նման հայտարարում է. «Արա, էլ չտենամ էդ աղջկա հետ խոսաս»։ Ասեք, որ վառ կենցաղային օրինակներ են։ Քիչ է մնում այդ աքլորների բկից բռնես ու ասես. «Արա, էդքան քաջ տղեկ եք, ձեզնից ուժեղին գոնե մի անգամ ասեք՝ Արա»։ Էղա՞վ, Արա։ Շատ լավ է գրել, ֆենոմենալ գրած է։